Ռումինիայի արևելքում 5 մարդ է մահացել տեղատարապ անձրևների հետևանքով, շաբաթ օրը հայտնել է արտակարգ իրավիճակների ծառայությունը, նրանց մարմինները փրկարարները հայտնաբերել են տարբեր բնակավայրերում։ Ռումինիայի արևելյան շրջաններում 19 բնակավայր է տուժել ջրհեղեղներից, ուժեղ քամին ծառեր է տապալել ճանապարհների վրա, կան փակված ճանապարհներ, ջրով լցված նկուղներ, շենքշինությունների առաջին հարկեր։ Փրկարարները ուղաթիռներ, փչովի ռետինե նավակներ են օգտագործում վտանգավոր վայրերից մարդկանց տարհանելու համար։ Իշխանությունները բնակիչներին տեքստային հաղորդագրություններով զգուշացրել էին եղանակային վատ պայմանների մասին։ Կենտրոնական Եվրոպայի մի շարք երկրների, Չեխիայի, Ավստրիայի, Սլովակիայի, Գերմանիայի, Լեհաստանի, Հունգարիայի տարածքներում փոթորկոտ եղանակներ են և հորդառատ անձրևներ։ ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների քարոզարշավում դեմոկրատների թեկնածու Քամալա Հարիսը Փենսիլվանիայի հանրահավաքում խոստացել է ընտրվելու դեպքում նվազեցնել դաշնային որոշ պաշտոններում աշխատելու համար անպայման բարձրագույն կրթություն ունենալու պահանջների նշաձողը։ So as president, I will get rid of the unnecessary degree requirements for federal jobs. Որպես նախագահ ես կչեղարկեմ դիպլոմ ունենալու անհարկի պահանջները դաշնային պաշտոններում աշխատելու համար, որպեսզի մարդկանց համար աշխատատեղեր ավելացվեն, և մասնավոր հատվածին կոչ եմ անում անել նույնը, հայտարարել է Քամալա Հարիսը։ 2023 թվականի սկզբին ԱՄՆ-ի բնակչության մարդահամարի տվյալներով 25 և ավելի բարձր տարիքի ամերիկացիների 62%-ը բարձրագույն կրթություն չունի։ Հանրապետականների թեկնածու Դոնալդ Թրամփը նույն օրը Լաս Վեգասում խոստանում էր աշխատավորների համար կրճատել հարկերը, ինչպես նաև վերացնել կենսաթոշակների հարկումը։ And when I'm back in that beautiful White House, we will pass larger tax cuts for workers. Եվ երբ ես վերադառնամ այդ հրաշալի Սպիտակ տուն, մենք հարկային լայն կրճատումներ կիրականացնենք աշխատավորների համար, ասում էր Թրամփը, խոստանալով, որ թեյավճարները չեն հարկվի։ Նա նաև հայտարարել է, որ հարկ չի լինի տարեցների սոցիալական ապահովության նպաստների վրա։ Ուրբաթ օրը Կալիֆոռնիայի իր գոլֆի ակումբում կայացած մամուլի ասուլիսում Թրամփը խոստացել է արտաքսել անօրինական միգրանտներին։ Մենք Օհայոյից, Սփրինգֆիլդից լայնամասշտաբ արտաքսում կիրականացնենք, կհանենք այդ մարդկանց, նրանց կվերադարձնենք Վենեսուելային, ասել է Թրամփը, հայտարարելով, թե Քամալա Հարիսին և ձախ կոմունիստներին թույլ չեն տա Ամերիկայի հետ անել այն, ինչ արեցին Կալիֆոռնիայի հետ։ Կալիֆոռնիան նահանգում քաոս է, մարդիկ հեռանում են ուրիշ նահանգներ, ոմանք ուրիշ երկրներ, և նրանց ոչինչ չի կանգնեցնի, ասել է Թրամփը։ Հռոմի պապ Ֆրանցիսկոսը ասել է, որ ԱՄՆ-ի նախագահի երկու թեկնածուները, նախկին նախագահ Դոնալդ Թրամփը և փոխնախագահ Քամալա Հարիսը դեմ են կյանքին և ամերիկացի կաթոլիկ ընտրողներին կոչ է արել ընտրել չարյած փոքրագույնը։ Նա քննադատել է երկու թեկնածուներին միգրանտների հարցում և կանաց աբորտի իրավունքի հայացքների համար։ Երկուսն էլ կյանքի դեմ են, լինի նա, ով վտարում է միգրանտներին, թե նա, ով կյանքից զրկում է երեխաներին։ In genere si dice che non votare è brutto. Սովորաբար ասում են, քվեարկությանը չմասնակցելը լավ չէ, դուք պետք է քվեարկեք և ընտրեք չարյած փոքրագույնը։ Il male minore. Chi è il male minore? Quella signora o quel signore? Non so, ognuno in coscienza. Ով է ավելի փոքր չարիկ այն տիկինը, թե այն ջենտլմենը, ես չգիտեմ։ Յուրաքանչյուրը իր խղճով պետք է մտածի այդ մասին և կատարի իր ընտրությունը։ Օթանավում ասել է Ֆրանցիսկոս Պապը իրեն ուղեկցող լրագրողներին։ Արևելյան մի շարք երկրներ 12 օրյա այցից հետո Հռոմի Պապը ուրբաթ օրը Սինգապուրից վերադառնում էր Վատիկան։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար նախկին պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ուրբաթ օրը այցելել է Փհենյան։ Հյուսիսկորեական պետական հեռուստաընկերության հեռարձակած տեսանյութը ցույց է տալիս, որ նրան ընդունել է երկրի ղեկավար Կիմ Չեն Ընը։
Հյուսիսկորեական լրատվամիջոցները հաղորդում են, որ հանդիպմանը նրանք կարծիքների լայն փոխանակում են կատարել տարածաշրջանային և միջազգային իրավիճակների վերաբերյալ և մի շարք հարցերի շուրջ ձեռք են բերվել գոհացուցիչ համաձայնություններ ներառյալ ավելի սերտ համագործակցել պաշտպանելու երկկողմ անվտանգության շահերը։ Բանակցություններից հետո Կիմ Չեն Ընը Շոյգուին ճանապարել է միջև օդանավակայան։ Մերսեդես մեքենայի ղեկին Կիմ Չեն Ընն էր նաև արել մեքենան։ ԱՄՆ-ն, Ուկրաինան, ինչպես նաև այլ երկրներ և փորձագետներ պնդում են, որ Հյուսիսային Կորեան հրթիռներ և ականներ է տրամադրում Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմում օգտագործելու նպատակով, դրա դիմաց ստանալով տնտեսական օգնություն։ Մոսկվան և Փենյանը հերքում են այդ պնդումները, բայց անցած հունիսին երկու երկրները ռազմավարական համապարփակ գործընկերության համաձայնագիր են ստորագրել, պարտավորվելով նաև ակտիվացնել ռազմական ոլորտում համագործակցությունը։